Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը և Կամերային երաժշտության ազգային կենտրոնը ներկայացնում են Մոցարտ Ռեքվիեմ։ Ամբողջ օրկեստրը բաղկացած է 130 հոգուց երգչախմբերի հետ միասին, 4 մենակատար, ամեն մեկի իր գիծն է երգում, պետք է ամբողջական սարքերը։ Պատահական չէր արդեն Մոցարտ Ռեքվիեմը, մեծամասշտաբ ծրագիր է, եւ ինչպես տեսնում եք հիմա կանում է գլխավոր փորձը։ Մենք Երևանում արդեն պատրաստվել ենք այս պրոյեկտին, մեր Գյումրու կոլեգաները նույնպես մինչև մեր միասնական փորձերը նույնպես առանձին աշխատել են մայստրոյի հետ։ Երևանից սկսել ենք մեր միասնական փորձը։ Այսպիսի պրոյեկտները իմ կարծիքով շատ պիտի լինեն, ամբողջ Հայաստանը պիտի լինի Գյումրիում այս օրերին, որ միշտ հիշենք եւ մեկս մեկից հավակիսին։ Մենք պետք է նորից վերածնվենք ու մտածենք, որ Գյումրին որպես մշակութային քաղաք կա, եղել է ու միշտ կլինի։ Պատրաստ։ Այս քաղաքը նորից ապրում է, նորից վերածնվում է ստանում։ Այդ վերածնունդը մենք ողջունում ենք Մոցարտ Ռեքվիեմով, նաև հիշատակելով մեր նահատակներին։ Մոցարտի Ռեքվիեմը Գյումրիում հնչեցնելը խնկարկում է եւ ոգեկոչում միաժամանակ։ Խնկարկում բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր ֆիզիկապես մեզ հետ չեն, եւ ոգեկոչում բոլոր նրանց, ովքեր շարունակեցին ապրել այս քաղաքն ապրեցնելու համար։ Հայաստանի պետական կամերային նվագախմբից, Հայաստանի պետական կամերային երգչախմբից բացի ունենք Տիրամայր Հայաստանի երգչախմբը, Գոհար երգչախմբի արական կազմը եւ Գյումրի սիմֆոնիկ նվագախմբի այն երաժիշները, հիմնականում փողային երաժիշները, որոնք այսօր այս պահին բոլորը միասին մեկ գաղափարի շուրջ հավաքված փորձում են, որ այնպես ամեն մեկը յուրաքանչյուրը իր հարգանքի տուրքն է մատուցում 30 տարի առաջ տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի զոհերի հիշատակին։ Պետք է լինել աշխարհի համար մեկ ստեղծագործությունը Գյումրիում հնչել, դա ինձ թվում է ամբողջ աշխարհը գիտի, որ Մոցարտը հաստատ գրել է Ռեքվիեմ, որը աշխարհում համար մեկն է, եւ դա արժանի է իմ գյումրեցիներին։ Եվ որպես մշակութային իրադարձություն, եւ որպես երաժշտական երևույթ, եւ որպես պատմական տարելից խիստ կարևոր հանգամանք է Գյումրու համար, եւ մնում է միայն երևի շնորհակալություն հայտնել բոլոր նախաձեռնողներին եւ այն մարդկանց, ում շնորհիվ այս իրադարձությունը դառնում է իրականություն։ Եվ կարծում եմ, որ այս միջոցառումը, այս համերգը կհիշեն մեր գյումրեցիները եւ մեզ կստիպեն, որ մենք ավելի հաճախակի լինենք ոչ միայն Գյումրիում, այլ Հայաստանի բոլոր մարզերում։
եթե եկել եմ դրա համար, որ Գյումրիին ամբողջ աշխարհին ցույց տամ, որ Գյումրին ընդունակ է այդպիսի միջոցառումներ անելու, ոչ միայն ընդունակ է, այլ բավական բարձր որակի է դառնում, եւ ունկնդիրը ուղղակիորեն ապշելու ունակ, լսելու ունակ ունկնդիր է։ Վստահ եմ, որ դեկտեմբերի 7-ին Սև Բերդում աննախադեպ երաժշտական եւ մշակութային իրադարձություն է գրանցվելու եւ հետագայում մենք վստահաբար այդ իրադարձությունը հիշելու ենք։ Սարաններ շատ լավ ընդունեց, շատ սիրեցին, որտեղ խորուրդը շատ խորներ, բարձր էր, այո։ Հետևաբար դա եղավ մի համընդհանուր երաժշտական ապրված կյանք, ոմանց համար նվագ ու երգեցողություն, ոմանց համար ընդունում։ 1000 հոգու սիրտ միացներ Բաբախում, եւ ես վստահ եմ, որ Գյումրին պատվով ընդունեց այս համերգային ծրագիրը, եւ Գյումրին հայտ ներկայացրեց, որ պատրաստ է եւ կարող է դառնալ դասական երաժշտության մայրաքաղաք Հայաստանը։ Ցանկացած մեծամասշտաբ նախագիծ, որը մտածվում է բնականաբար հաշվի առնում են տարածքը, որտեղ պիտի տեղի ունենա, այս Գյումրի Սև Բերդ ամրոցը դա լավագույն տարածքներից մեկն է, որը կարող է հյուրընկալել նման մեծականակ հանդիսատես։ Գալիջ, որտեղ տեղավորենք այնպեսքան հանդիսատես, եւ կարողանանք ունկնդրել նման նաեւ երեգո, որը այսօր մեզ պարգևեցին ու հրաշք երաժիշտները մեր։ Բոլոր ովքեր որ միավորվել էին այս ծրագրի շուրջը, իրենց հետ բերել էին լավագույնը իրենց, կարողությունների լավագույնը, կատարողական արվեստի լավագույնը եւ բարձր ներշնչանքի գիտակցությունը բոլորի հետ էր։ Գյումրին վերածնվում է։ Սա այդ օրինակներից մեկն է հենց, որ այո, Գյումրին պլատակների միջից նորից վեր է հառնում 30-ամյակի միջոցառումների լավագույն ակորդներ, որը մենք հնչեցրեցինք, վերջին ակորդներ, որը հնչեցրեցինք Սև Բերդ ամրոցում, եւ ես գիտեմ, որ քաղաքը ուներ այս երաժշտության կարիքը, Գյումրին ուներ այս երաժշտական կարիքը, նման բարձր մակարդակով հնչելու կարիքը, եւ նաեւ շատ ուրախալի է, որ մայստրո Մլքյանը համաձայնվեց աշխատել ոչ միայն իր կոլեկտիվների հետ, այլ նաեւ Գյումրիի կոլեկտիվների հետ, սա նաեւ վստահ եմ լավագույն վարպետության դասեր են բոլոր կոլեկտիվների համար, որոնք ներգրավեցին այս նախագծում։ Համերգի ընթացքում ինքս չէի կարողանում զսպել էմոցիաներս եւ բարբերաբար արտահայտում էի այդ մասին, թե ինչքան հրաշալի կատարում են, կատարումներ են եւ ինչպիսի համահունչությամբ ու ներդաշնակությամբ է այդ ամբողջը մատուցում ներկայացում։
չգիտեմ, ֆանտաստիկ էր ու ես կարծում եմ, որ անպայման պիտի շարունակենք նմանատիպ միջոցառումները եւ համերգերի։ Իսկապես արժանի ապրողած եւ հիշելու համար մեր 30 տարի առաջվա եղած խորոցավը, որը անմոռանալի է շուշտ, ովքեր տեսել են, ովքեր ապրել են, իսկ նրանք, որ նրանից հետո աշխարհ եկան, այդ ծանր հարվածից հետո աշխարհ եկան, անշուշտ իրենց ծնողներից պիտի ժառանգեն նաև իմաստուն ապրելու, բարձր խորհրդով ապրելու դասը, որովհետև մենք ցավի միջով ենք ացել, լուրջ ցավի, մեծ ցավի։ Շնորհովի ենք վերաարժևորում ամեն ինչ եւ անում ենք դա նաեւ երաժշտության տեսքով, ու ռեքվիեմը դրա բացառիկ դրսևորումներից էր։